Հարգելի պարոն վարչապետ, կառավարության անդամներ, հարգելի ազգային ժողովի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, 2 օր է մենք քննարկում ենք կառավարության ծրագիրը և ես չլինելով տնտեսագետ, չլինելով իրավաբան, կարդալով կառավարության ծրագիրը, չգտա մեկ նախադասություն, որ իմ համար լիներ անհասկանալի կամ քիչ հասկանալի։ Ինչու համար եմ այս ամենը ասում։ Քանի որ կառավարության ծրագիրը դա քաղաքական փաստաթուղթ է, ես կարծում եմ, որ շատ լավ է, որ այս նախագիծը շատ պարզ է գրված։ Քանի որ այս նախագիծը ոչ միայն նախատեսված է տնտեսագետների համար, իրավաբանների համար, այլ սովորական Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Եվ կարծում եմ, որ շատ կարևոր է, երբ Հայաստանի Հանրապետության քաղաքացին վերցնի այս նախագիծը և կարդա, և հասկանա, թե ինչի մասին է խոսքը գնում, ինչ է փորձում կառավարությունն անել և ինչ միջոցներով։ Այստեղ խոսվեց թվերի բացակայության մասին, ու իրականում ես կուզենայի մի օրինակ բերել։ Այդ տեսեք, գյուղատնտեսության ոլորտում կար նմանատիպ մի նպատակ կառավարության կողմից դրված, որ կառավարությունը նպատակ է դրել ռազմավարական, որ որպիսի ոռոգման ջուրը հասանելի լինի այնքան չափով, որքան չափով էլեկտրամատակարումն է հասանելի։ Հիմա Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ճիշտ է, թիվ չկա այս նախադասության մեջ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ վերցնի ես նախադասությունը կարդա, այստեղ հարց բարձրացրեց, թե ինչպես պետք է հաշվետվություն պահանջի, թե ինչ ժամանակում ինչպես։ Հիմա երբ Հայաստանի Հանրապետության քաղաքացին վերցնում է այդ նախադասությունը կարդալուց հետո անցնում է 1 տարի, 2 տարի ու նայում է, որ ինքը ունի էլեկտրաէներգիա, բայց չունի ոռոգման ջուր, նշանակում է, որ կառավարությունը այդ մասով չի կատարել իր խոստումը։ Հիմա այս նախադասության մեջ փորձեմ ես, չլինելով տնտեսագետ եւ իրավաբան, ավելացնեմ թվեր, նույն նախադասությունը պահելով։ Օրինակ, կառավարությունը կարող էր գրել այս նախադասության փոխարեն, որ մինչև 2023 թվականը կառավարությունը նպատակ է դրել, որ չգիտեմ ինչքան է էլեկտրամատակարումը, ենթադրենք, թե 75%, 80%, մինչև 2023 թվականը 75-80%-ով ոռոգման ջուրը հասանելի կլինի ժողովրդին։ Եվ նույն քաղաքացին, որ ես խոսում էի, բացում այդ ծրագիրը և նայում է, որ 2023 թվականն է, բայց ինքը չունի ոռոգման ջուր, սակայն 75% մարդիկ ապահովվել են և այդ հաշվետվողականությունը պահանջելու համար առաջանում է մի այսպիսի խնդիր։ Այս դեպքում, առաջին նախադասության դեպքում ավելի ճշգրիտ է, չնայած նրան, որ թվեր չկան, քան թե երկրորդ նախադասությունը, որ ես թվեր ավելացրեցի։ Եվ եթե վերցնենք մենք կառավարության ծրագիրը, ես կարող եմ, ես չլինելով, ասում եմ, տնտեսագետ, լինելով ընդամենը ռադիոֆիզիկ, ես կարող եմ բոլոր նախադասություններին ավելացնել թվեր, չփոխելով միտքը։ Ինչի համար եմ սա շատ կարևորում, որ կարծում եմ, որ այնքան պարզ լինի, այնքան հասկանալի լեզվով գրված լինի, այնքան լավ։ Եվ ես, պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, շնորհավորում եմ հիանալի կառավարության նախագծի հետ կապված, և ես որպես ազգային ժողովի պատգամավոր, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, անելու եմ ամեն ինչ, որ 5 տարի հետո մենք, մեր երեխաները ապրենք այնպիսի Հայաստանում, որ նկարագրված է այս կառավարության ծրագրի նախագծում։